Գիտեք, Արցախի պաշտպանության ապահովումը ապահովում է Հայաստանի անվտանգությունն ու անկախությունը եւ տարբեր առիթներով արդեն դրա մասին խոսել եմ, որ հարվածները Արցախին դրանք մի քանի անգամ շատ ավելի ծանր ազդեցություն ունենում Հայաստանի անվտանգային եւ պաշտպանական համակարգի վրա, քան կարելի է դա պատկերացնել. Եթե այն իրավիճակը, որ այսօր ստեղծվել է Արցախում, շատերը եւ հատկապես բնականաբար հայաստանյան իշխանությունները փորձում են բացառապես ներկայացնել որպես Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող խնդիր եւ բոլոր այն հայտարարությունները, որոնք արվել են նաեւ այս օրերին, ակնհայտորեն ցույց են տալիս, որ իշխանությունը նաեւ խնդիր ունի մարդկանց մոլորության մեջ գցելու եւ Արցախում ստեղծված իրավիճակի ծանր հետևանքները եւ պրոյեկտումը Հայաստանի Հանրապետության նկատմամբ խլացնելու համար։ Այս պահին այն մարդիկ, ովքեր այս ընթացքում կարծում էին, որ Արցախում տեղ ունեցողը բացառապես Արցախին եւ արցախցիներին վերաբերող հարցը, առաջիկայում իրենց մաշկի վրա զգալու են ադրբեջանական ագրեսիայի, սադրանքների ողջ էությունը, որովհետեւ Արցախը դա միջնաբերդ է դեպի Հայաստանի Հանրապետություն եւ բոլոր այն ծանր բարթագույն իրավիճակները, որոնք այսօր մենք տեսնում ենք, դրանք ավտոմատ փոխանցվելու են այլևս Հայաստանի Հանրապետությանը։ Իդեպ պատահական չէ, որ հենց այս օրերին, երբ Ադրբեջանը ագրեսիա սկսեց Արցախի Հանրապետության դեմ, Թուրքիան եւ Ադրբեջանը ակտիվացրեցին այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հետ կապված հարցերը, պնդելով, որ ամեն գնով հասնելու են դրան։ Այսինքն, ստեղծվել է մի իրավիճակ, երբ Ադրբեջանը արդեն իսկ հստակ ցույց է տալիս, որ իր սպառնալիքները եւ ուժի կիրառման քաղաքականությունը ունենում է իր համար արդյունքներ, եւ դա նվազագույն է շանտաժ եւ սպառնալիքի Հայաստանի Հանրապետությանը, առայն որ ցանկացած խնդիր, որը եղել է Հայաստան-Ադրբեջան այսպես կոչված խաղաղ բանակցային գործընթացի շրջանակներում, եթե լուծում չստանա, այսինքն ադրբեջանական պահանջները չկատարվեն, ապա Ադրբեջանը Թուրքիա եւ մյուս իր դաշնակիցների սատարմամբ պատրաստ լինելու դրան հասնել ուժի կիրառման միջոցով։ Այսինքն հստակ այս պահին գոնե ուրվագծվում է, որ Ադրբեջանը պատրաստ է ցանկացած պահին, իսկ նրանք արդեն տեխնիկապես եւ համոզված եմ նաեւ մշակված օպերացիաների միջոցով պատրաստ են պատերազմը տեղափոխելու նաեւ բուն Հայաստանի Հանրապետության տարածք։ Այսօր Հայաստանի անկախության օրն է, բայց եւ Լախում հանդիպում է տեղ ունենալու, եւ հնարավոր է, որ հենց այդ հանդիպման ժամանակ էլ որևէ փաստաթուղթ ստորագրվի, որով ամբողջապես ամրագրվի Արցախ-Ադրբեջանի կազմում։ Այս հանդիպման հետ կապված դուք ինչի ենթադրություններ ունեք, փաստաթուղթ կստորագրվի թե չէ եւ ինչ պայմաններով։ Ընդհանրապես Արցախը ինչ տարբերակ կընտրի, դուրս կգա թե կվերաինտեգրվի, որոնք ինքը իրենք չեն ընդունում։ Տեսեք, պատահական չէ բնականաբար Ադրբեջանի համար այսօր ընտրված, ավելին ասեմ, նախատեսված օպերացիան էլ հենց այնպես է նախատեսվել, որպեսզի մինչև սեպտեմբերի 21-ը ավարտված լինի եւ տվյալ բանակցությունը կոնկրետ այդ օրը տեղի ունենան, որովհետեւ Ադրբեջանը փորձում է ոչնչացնել բոլոր այն խորհրդանիշները, որոնք Հայաստանի եւ Արցախի համար բնութագրել են ազատություն, անկախություն եւ անվտանգություն, եւ այսօրվա հանդիպումը հենց այս օրով կազմակերպելը նպատակ ունի նաեւ բարոյապես ոչնչացնելու այն, ինչը այս իշխանությունները արդեն երկար ժամանակ է անում են։ Նաեւ ուզում եմ նշել այսօրվա բանակցությունը հետ կապված, որքան ես եմ տեղակ, այդ բանակցությունները մի քանի հարթությունով են տեղի ունենալու եւ միայն Եվլախում չեն տեղի ունենալու, մի քանի մակարդակով են, որովհետեւ ստեղծված իրավիճակում մի կողմից թվում է, թե ամեն ինչ շատ ակնհայտ է, թե ինչ է տեղի ունենալու, բայց մյուս կողմից դետալային առումով խնդիր կա ճշտելու, թե ինչ է լինելու։ Հենց սկսենք այն հանգամանքից, որ այսօր էլ մարտադաշտում մեզ թվով մեր հերոսների մարմիններ են եւ դրանք դեռևս դուրս չեն բերվել, այսինքն այդ հանդիպումները իրանցից ենթադրում են հումանիտար բնույթի խնդիրներից, մարդասիրական բնույթի խնդիրներից, մեր հերոսների մարմինները այնտեղից դուրս բերելու խնդիրներից մինչեւ Արցախի ապագայի հետ կապված որոշակի հստակություններ։ Այսպես ասեմ,
իմ համար դեռևս հստակ չէ, թե հստակ ճանապարհ ո՞նց է ընտրվելու, որովհետև այստեղ խնդիրը այն չէ, թե ինչ է մտածում Արցախում իշխանությունը, շատ կարևոր է հասկանալ, թե ինչ է առասարակ մտածում Արցախում ապրող մարդը, ով 44-օրյա պատերազմից հետո մտածում է, թե պատերազմի այս փուլը ավարտվել է, այնտեղ տեղակայվել են ռուս խաղապահներ եւ իրենց անվտանգության հարցը գոնե նվազագույն առումով լուծված է, բայց ժամանակը ցույց տվեց, որ ռուսական կոնտինգենտի ներկայությունը չզսպեց Ադրբեջանին ռազմական գործողություններ իրականացնելու, ժամանակը ցույց տվեց, որ Հայաստանի իշխանությունները այնինչ որ հայտարարում էին, նաեւ առարկայական առումով իրացնելու են, այսինքն Արցախում տեղի ունեցողը բացառապես դիտարկելու են որպես Ադրբեջանի ներքին հարց եւ ըստ այդմ որևէ ձեւով միջամտություն չէին ապահովելու, պատահական չէ, որ նաեւ Ադրբեջանի նախագահ երեկ քիչ գոհունակության խոսներ հայտնում Հայաստանի իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանին, ովքեր որևէ ձեւով չխոչընդոտեցին իրենց պլանների, այս դեպքում ուժի կիրառման միջոցով այդ պլանների իրացման վրա։ Եվ երրորդ մակարդակն եմ նաև ուզում ասել, տեսեք, ակնհայտորեն անընդհատ բարձրացնվում է միջազգային իրավունքի հետ կապված հարցեր, բայց ակնհայտորեն միջազգային իրավունքը այս դեպքում չգործեց եւ որևէ բանը չծառայեց։ Պարոն Աբրամյան, եւ տեղեկություն ունեք Արցախյան պատվիրակության կազմում ովքեր են լինելու, մասնավորապես նախագահ լինելու է թե ոչ, ինչ մանրամասներ գիտեք։ Արդեն նշեցի, որ մեկ ֆորմատով չէ նախատեսված իմ տեղեկություններով այդ հանդիպումը, եւ դժվար է ասել, թե որ կոմը կոնկրետ ինչ մասով բանակցություն է տանելու։ Ժամանակից առաջ չընկնենք, թող այդ հանդիպումները լինեն, որոշակի դետալներ նաեւ հանրայնացվեն, որ ըստ դրա մենք էլ սկսենք հասկանալ, թե ինչպես ենք շարժվում։ Դրված է ոչ միայն պաշտպանության բանակի, այլ նաև պետական ինստիտուտների կազմալուծման հարցը։ Այստեղ նաև երրորդ հարցն է գալիս, այդ պայմաններում ինչպես է կառավարում իրականացվելու Արցախում, եւ այս իրավիճակում նաև պետք է հասկանալ, թե ով ինչ ֆունկցիա է ստանձնելու։ Պայմանականորեն ռուսական խաղապահ Զորախումբը ունենալու է ֆունկցիաները ստեղծած իրավիճակում, թե պարզապես դուրս է գալու, կամ միգուցե կան պայմանավորվածություններ, որոնք Արցախի իշխանությունների հետ չեն իրացվել, բայց կան որոշակի պայմանավորվածություններ ռուսական եւ ադրբեջանական կողմի միջև, ինչի վերաբերյալ դեռևս մենք տեղեկություններ չունենք։ Տարբեր ֆորմատների մասին նշեցիք, նկատի ունեք տարբեր մակարդակներում են լինելու։ Այո, մի քանի բան նաև բուն ռազմական գործողությունների հետ կապված եմ ուզում նշել։ Տեսեք, հիմնական սկզնական փուլում գործել է հրետանային հրթիռային համակարգեր, բավականին ակտիվ է եղել սկզնական փուլում անօթաչուր թռչող սարքերը տարբեր նշանակության, մի փուլում արդեն գործել է նաև ավիացիան օթից, ցամաքային գործողությունները իրականացվել են ադրբեջանական հատուկ նշանակության ստորաբաժանումների, որոնք ուժեղացված են եղել տարբեր գերատեսչությունների, ազգային անվտանգության, ծառայության, ներքին գործերի, սահմանապահ ծառայության, ռազմածովային ուժի հատուկ նշանակության ստորաբաժանումներով, այսինքն ցամաքային գործողությունները ամբողջությամբ իրականացրել են հատուկ նշանակության խմբերը, դրան կարելի ասել չեն մասնակցել սովորական այլ համազորային ուժեր, եւ այս իրավիճակում նաեւ պետք է հաշվի առնել, որ այդ կատաղի պայքարը, որ Արցախի պաշտպանության բանակը, արցախցիները տարել են բառից բուն իմաստով առանց զիջելու, առանց նահանջելու, այդ կատաղի պայքարը տեղի ունեցել համատարած սովի մատակարարումների բացակայության, վարելիքի եւ փոխադրումների բացակայության պայմաններում։ Մենք ունենք խմբեր, որոնք առաջնագծի տարբեր հատվածներ օգնության հասել են տասնյակներով, 20-30-40 կիլոմետր քայլելով, վազելով, որովհետև գիտեք, այս ինամսյա բլոկադայի պայմաններում Արցախ ամբողջությամբ հյուծված է եղել, եւ բոլոր առումներով մատակարումները պարզապես այդ իրավիճակում անհնարին են եղել։ Տեղեկություններ կան նաեւ, որ թաղաբարդում քաղաքացիներ են գերեվարվել, այս մասով ինչ կարող եք ասել, եւ նաեւ Մարտունի հետ կապված, որ շրջափակման մեջ են շատերը։ Ուրեմն շրջաններից դեպի Ստեփանակերտ եկող բոլոր հիմնական ճանապարհները
haken, ադրբեջանցիների կողմից վերահսկվում են, ստեղծվել են բլոկ պոստեր եւ շարժերը բոլոր առումներով դադարեցված են։ Դա իհարկե չի նշանակում, որ այս պահին այդ շրջափակումով, այդ այսպես ասեմ ճանապարհների կտրելով նրանք ներսում օպերացիաներ են իրականացնում։ Կոնկրետ թաղավարտի հետ կապված է, որ Երևանից տարբեր հակասական տեղեկություններ են շրջանառվում, ինքս հստակ չեմ կարող ասել, թե ինչ է տեղի ունեցել, որովհետև ես էլ տարբեր տեղեկություններ ունեմ, որոնց մի մասը հաստատում է, որ այդ մարդիկ գտնվում են կոնկրետ այլ բնակավայրով մարդու շրջանում, կան նաև այլ տեղեկություններ, որ տեղի ունեցել նաև այնտեղ սպանություններ եւ հարձակումներ ունիս խաղաղ բնակիչների նկատմամբ, բայց կրկնում եմ, ես ինքս այդ տեղեկացության չեմ տիրապետում։ Նաև ուզում եմ ասել, որ այդ շրջանները Ստեփանակերտին կապող ճանապարհից բացի, կարելի ասել ամիջապես Ստեփանակերտի ծայրամասային թաղամասերի մատույցներում են նաև ադրբեջանցիներ նկատելի եւ դրանով պայմանավորված Արցախի իշխանությունները ոստիկանական ուժերի միջոցով Երևանից հրադադարի պայմանավորությունից հետո ուժեղացված ծառայություն են իրականացնում, որովհետև առանց այդ էլ իրավիճակը շատ լարված է, առանց այդ էլ մարդիկ Արցախում բավականին մեծ հոգեբանական, նաև հոգեբանական հարված են ստացել, և այս իրավիճակում բնականաբար բոլոր գործողությունները պետք է լինեն խիստ հաշվարկված։ Հնարավոր է ինչ-որ կերպ կանխել այս տեղի ունեցողը։ Գիտեք, ներողություն, Արցախի, Արցախում ապրող մեր հայրենակիցները ամեն ինչ արել են այս ամեն ինչը կանխելու համար։ Եթե չլիներ այդ մարդկանց կամքը կռվելու և չնահանջելու, մենք ունենայինք շատ ավելի մեծ զոհեր, մենք ունենայինք մեծաթիվ զոհեր նաև քաղաքացիական բնակության շրջանում։ Իհարկե շատ ցավով պետք է արձանագրել, որ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ինքը հրաժարվել է իր այունակիցներից, ինքը հրաժարվել է հայրենիքի մեր մյուս հատվածում ապրող մեր այունակիցների կյանքի, անվտանգության համար պաշտպանություն տանելուց, և նաև այսօր Եռաբլուրում գտնվելով նաև պետք է հետևյալի մասին նշեմ, գիտեք, այսօր և 44 օրյա պատերազմին եւ 16 թվականի մարտական գործողությունը եւ առասարակ 90-ականների պատերազմը դրանից հետո մեծ շատ հայորդիներ իրենց կյանքը տվել են Արցախի եւ Հայաստանի պաշտպանության համար, եւ այս օրով բնականաբար նաեւ այստեղ հավաքված մարդկանց համար, մեր հերոսների ծնողների համար բավականին շատ ավելի ծանր իրավիճակ է, որովհետեւ բացի նաեւ որ իրենք իրենց որդիներին են կորցրել, նաեւ իրենք կորցրել են այն հայրենիքը, որի համար իրենք, իրենց որդիները, իրենց հարազատները պայքարել են, և շատ դեպքում դա եղել է կյանքի և զողողությունների գծով։ Մենք այդ իրավիճակը կարող էինք միգուցե կանխել, մեղմել, կամ դա միգուցե լիներ լրիվ այլ մասշտաբի գործողություն, եթե լիներ Հայաստանում այդ դեպքում իշխանություն, որը իր ներդրությամբ, իր լուրջ համաձայնությամբ, իր քաղաքական կուրսով ուղղակի չնպաստեր ադրբեջանական այդ օպերացիայի իրականացմանը։ Ինչ եմ ես ասում, որովհետև ռազմական գործողությունների ամենաթեժ պահին, երբ Արցախում ապրող մարդիկ ունեին մեր սատարման կարիքը, Հայաստանի Հանրապետության իշխանությունը հենց Փաշինյանի շուրթերով հայտարարում է, որ իրենք որևէ պայմաններում չեն ներքաշվելու, այդ ներքաշվել բառը չակերտավոր ընդունել, այսինքն իրենք ասում են, մենք որևէ ձևով ձեզ չենք խանգարելու Արցախում ռազմական գործողությունների միջոցով ձեր խնդիրները լուծելու համար, այսինքն ավելի վառ կանաչ լույս վառել Արցախում այդ գործողությունների եւ այդ գործողությունների շարունակման համար պարզապես չի կարող լինել, եւ այն ջանքերը, որոնք Հայաստանյան իշխանությունները պետք է ուղեին միջազգային դերակատարների հետ, նաև միջազգային ճնշումների, զսպումների մեխանիզմերի կիրառման մասով, փաստացի որևէ քայլ ոչ միայն չեն ձեռնարկել, այլ կրկնում եմ, իրենց գործողություններով եւ իրենց քաղաքական վարքագծով նպաստել են Արցախում այսպիսի իրավիճակի լուծման համար։ Եվ երեք Ալիևը, ինչպես դուք էլ նշեցիք, շնորհակալություն գոհունակություններ հայտնում, նա ասում էր, որ Հայաստանի տարածքների վրա աչք չունի եւ պատրաստ է ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, այդպես էլ չասելով, թե հատկապես քանի քառակուսի կիլոմետրն է ճանաչում, պարզ է, որ 29800 քառակուսի կիլոմետրի մասին չէ խոսքը։ Դուք ինչ եք կարծում, հիմա այս Արցախը տալուց հետո Հայաստանի քանի քառակուսի կիլոմետրն է նա պատրաստ ճանաչել։
Ամենամեծ խնդիրը Հայաստան-Ադրբեջան բանակցություններում հենց դա է։ Ադրբեջան առաջնորդվում է կեղծ քարտեզներով, կեղծ պատմական հղումներով և Հայաստանի Հանրապետության մեծ թվով տարածքներ, բնակավայրեր ներկայացնում որպես Ադրբեջանի կամ այսպես կոչված պատմական Ադրբեջանի տարածք։ Այսինքն այն, որ Ալիևը հայտարարում է, թե պատրաստ են ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականություն, դա դեռ չի նշանակում, որ դա ենթադրում է Նիկոլ Փաշինյանի հայտարարած այդ 29,800-ը, որովհետև ակնհայտորեն Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացը հակուղի էր մտած, որովհետև առաջին հերթին սահմանների դելիմիտացիա է դեմարկայց, այսինքն ճշտումների հետ կապված խնդիր կար։ Ադրբեջանը հրապարակային նաև նշել է, որ այն տարածքները, որոնք իրենք օկուպացրել են 44-օրյա պատերազմից հետո, դա իրենց լեգիտիմ տարածքն է, այն կեղծ քարտեզներով, որոնց մասին նրանք բազմիցս նշել են և տարբեր բանակցություններին մոտեցել են։ Եվ այնպես չէ, որ նրանց այդ հայտարարությունը կարող է որոշակիորեն հանգստություն բերել, որ իրականում ադրբեջանցիները տարածքային պահանջներ չունեն։ Երբ որ այդ գործընթացը նաև որոշակի այլ հանրայնացում ստանա, շատ ավելի հստակ կլինի, թե նրանք իրականում ինչ պահանջներ ունեն և դրա տակ ինչ թաքնված ռիսկեր կան։ Շնորհակալ եմ։